Շարունակում ենք մենք ուղիղ եթերում ենք, մեզ կարող եք հետևել Հայելի Հակոբի Վանջելա Թովմասյան YouTube-յան էջերով, չէ, անջատել պետք չէ, հետևում ենք, թե ողջ գիշեր ինչ հատ եմ ունեցել Ստեփանակերտում, զարհուրելի է, ես չգիտեմ, ես իսկապես արդեն ինձ համար սարսափելի դժվար է դառնում ընդհանրապես եթեր դուրս գալը, որովհետև այն ինչ որ ասում ենք, ինչ կանխատեսվում է, այդ սարսափը իսկապես պատել է ողջ համայն Հայությանը, Արցախին, տականքը երեք նիստը հրավիրել Արայիկ Հարությունյան, տականքը պտի հրաժարական տար, ամենա դա էլ սպասողոտը հրաժարական տար, իարկե ես բոմջին ես դավատյան սրիկա կեղթին, չգիտեմ երբ պտի առասարակն, չգիտեմ ինչ ուտիզան պիտ այլ ընդհանրապես նախագալիներ կամ մնար է տեղ, նա տել պատերազմից հետո մրա, նա տել հաճալու իրավունք է տալիս, չգիտեմ ինչ դուրս տալիս, երեկ դուրս այկրի, դիտեք անսած շապատ եվս հինգ զոհ են ունեցել, երեկ երի տասարդի ուղակի, սապեն տալիս ու գրչեն տալի, որ հաճա, Արայիկ Հարությունյանը Ստեփանակերտում, բայց երի չգիտեմ ու ժամի դուրս այկել, այս ամենը կարող եք հետևել մեր Telegram ալիքում հայելու և YouTube-յան էջերով, ոչ ժողովրդը թափվել էր դուրս, հայ ժողովուրդը ճիշտ էր ասում այսօր զարին, հայ ժողովուրդը այս գիշեր հանգիստ քնած էր Հայաստանում, կարծես ոչինչ տեղի չի ունեցել, ասում թե մա որ Երևանից չեն գալու, էլ իրանց երեխեքին իրանց կանաց ու իրանց առևանգել տանեն, ու ես ուղղակի չեմ պատկերացնում, ոնց կարող էս ամենը չփայտի, ոնց կարող էս հայ ժողովուրդը չարտանա, եթե այս անգամ էլ հայերապական դաշնակցությունը, տեսեք ամեն ինչ անում ենք, որ սեպտեմբերի 2-ին դուր գա, եթե այս անգամ էլ տանելի եք հարավակի թաղում անել, դուք եք թաղվելու, բոլորը, եթե այս անգամ, չգիտեմ, ես արդեն բոլերորդ անգամա, ժողովրդը հավատալիա դուրս է գալու, կաթողիկոսներ կլինեն, չգիտեմ ով կլինի, եպիսկոպոսներ, բոլորը դուրս, բոլորը, լոլո բրինդիտ այնտեղ քեզ կտնես արամ կաթողիկոսես ինչ ես, կգաս հրապարա, այնտեղից կոչ անում ասում փողոս, բոլորը, բոլորը դուրս կգա, որտեղ այս արդեն հայ ժողովրդի վերջնա, հասկանում եք, որ անկյունից որոշում են, որ անկյունից ուզում են, հայ երիտ, հայ մարդու առևանգում տանում են, չգիտեմ ինչ են անում, բադուք ազգովի գորում, տվում, կրչում էիք, ասում էիք, մայրը ստորացնում է իր աղջկան, դուք պատկերացնեք ինչ են արել իրեք, այս երիտասարդների հետ երեկադրվել, դուք երևակայ կարողանում եք պատկերացնեք ինչ են արել, հա? Միակ պատկերացեք, էլ իրան ձեռք ընկած հայ, ես արդեն չգիտեմ ինչ ասեմ, անորոշ է, սա խելագարությունն է, ու հայ ժողովուրդը նստած հանգիստ իր կյանքով իր առօրյայով ապրում է, ես ասում եմ, թա վերջին շանսն է, շաբաթ օրը դուրս է գալի, հայերապական դաշտ, դե դու համարձակվես այս անգամ էլ թաղես այս ամեն ինչը, կամ կաթողիկոսները, դուրս են գալի, դուրս են գալիս, կոչ են գալու, կգաս, արեմ առաջին, կգաս այստեղ կաթողիկոսը, կգաս կոչ, կոչ արել, ասելա դուրս եկեք, դուրս են գալի, կգաս կմասնակցես, բոլոր եպիսկոպոսներով չգիտեմ քան, ծառ ու կյանք կլինի, ինչ կլինի, բոլորը, խնդրեմ պարոն Վարդյան, հաճում ասա, հումանիտար խնդիրը, հացի խնդիրը, Թուրքիից հաց ես ուզում, ձերք են անում, տեսեք ինչ են անում, այդ ճանապարհով ադրբեջանական կողմը այսօր հումանիտար բեռ է ուղարկել դեպի Արցախ, Աղդամ Ստեփանակերտ ճանապարհով լրագողներին հայտնել է ադրբեջանի կարմիր մահիկի ընկերության ղեկավար Նովրուզ ասարը, մենք հուսով ենք, որ այս, տեսեք ինչ օրն են գցել հայ ժողովրդի, տեսանկյուն հումանիտար բեռ ուղարկելու նպատակը ստիպելն է, որ շահագործի ակնայի ճանապարհն ու այդպիսով փակվի Բերձորի միջանցքի հարցը, տեսեք ինչ են անում, ու ես ոնի մի հատ էս չարենցավանի ոստիկանների նկտիությունը նայել, նկտիությունը, ինչ են այդ չարենցավանի ոստիկանները, լկտի աբար ծորենի արտերով գնում են, լկտի են իրանց ամեն ինչ կարի, Նիկոլի լկտի ոստիկանները, թես ենք չես տեսնում Նիկոլի, սպանդա, հայ ժողովրդի, հայ երիտասարդների սպանդա, բանակում սպանում են, սահմանից վերցնում են, Բերձորի միջանցքից տանում են, վեր են գացեն գիտեն իրանց չի գալու, հասնի ես ամեն ինչը։ Երեկ լսում էի մի հատ հաղորդում, սորոսական շներից մեկը հաճում էր և առաջին անգամ լսեցի, որ սորոսական շները մեղադրում են բանակի հրամանատարությանը, որ այս տարի 57 զոհ է կա բանակում, այս տարի, 57 զոհ, միայն այս տարի, պատկերացում եք, ինչ է 57 զոհ այն բանակի, որը 110,000 են բանեցնում, չգիտեմ ինչ է, ինչ ավ եք զբաղված, 110,000 հազարից իջեցրել են 45,000 և 55 զոհ կա,
Այդ բանակ 3 անգամ կրճատել են եւ 55 զոհ կա։ Գիտեք դա ինչ սարսափելի թիվ է։ Դա Նիկոլական իշխանավորներն են ասում։ Դե դրան գումար ենք նաեւ։ 3 զինվորի առևանգումը Հայաստանի Հանրապետությունից։ 6 զինվորի առևանգումը Հայաստանի Հանրապետությունից, այսինքն 10 օգեր Թուրքիայից են առևանգ, եւ դա ճակատագիրը անհայտ է։ Այսինքն մենք 67 կորուստ ունենք մեր բանակում։ Ես ուրիշ բան ասեմ։ Հիշում եք, մոտավորապես 1 ամիս առաջ մենք այստեղ հաղորդում ունեցանք եւ հաղորդումը վերնագրել ենք Ալիևի։ Գագիկ ինչ որ մեկը մտե անպատվում, աննասուն։ Հա։ Սատկացնելու են քեզ քո եղբայր թուրքերը, աննասուն Գագիկ։ Քեզ սատկացնելու են քո եղբայր թուրքերը։ Սատկացնելու են։ Լսեք։ Լսեք։ Ինձ կտրվեց։ Գագիկի նմաններն են մեր երկրի կործաներ։ Մի երկու կոպեկով այդ Գագիկը ոչ դեմք ունի, ոչ անուն ունի։ Մի երկու կոպեկ էլ շպրտում ֆեյքի անվան տակ, մի հատ աղջիկ անսած 16-17 տարեկան Գագիկ անվան տակ ինչ որ ապուշություններ ա գրում, ինչ որ իրան ուղարկում են։ Հիշում եք, որ մեկ ամիս առաջ մենք այստեղ խոսեցինք եւ ասեցինք Տիկին Թոմասյան, որ Նիկոլ Նուալիևը մահվան ցուցակներ են կազմել։ 15700 հոգու Արցախի ազատամարտի 3 արցախյան պատերազմի մասնակիցների ցուցակը կազմվել է Նիկոլի եւ Ալիևի կողմից։ Եվ Լաչինի Միջանցկի հանձնման, Նիկոլի կողմից հանձնման նպատակներից մեկն է հայի ազատագրական ոգին մինչև վերջ ոչնչացնելը։ Վերջին հաշվով օ հայ ժողովուրդ, եթե ոչխար անասուն ես, հասկացի, որ ազգի էթնիկական գոյության պայքար է մղվում, որը տևել է 400 տարի, եւ 400 տարի մինչեւ Նիկոլ Փաշինյան տականքի գալը հայը հաղթել է։ Հիմա Նիկոլ այդ հաղթանակը վերածեց պարտության, եւ թուրքը գրավել է հայոց պատմական ամրոցը, որից հետո Արարատյան դաշտավայրը չի կարող գոյություն ունենալ, Սյունիքը չի կարող գոյություն ունենալ։ Եվ այդ ցուցակով պետք է ոչնչացվի այդ ուժը։ Պետք է ասենք Կոմիտասը ինչի՞ խելագարվել։ Եղիշե Չարենցն ասել է ինչի՞ խելագարվել։ Եղիշե Չարենցի խոսքերն եմ կրկնում։ Կոմիտասը խելագարվեց ոչ թե ցեղասպանությունը տեսնելով, այլ այն ժամանակ, երբ Ադանային հայերի մորթազերծ էին անում, կոպոլիսում հայերը թեյ ու սուրճ էին խմում թուրքերի հետ։ Այ հիմա կարկանվում է։ Ցեղասպանություն են անում, Աննա Հակոբյանը քոչարի է պարում։ Ցեղասպանություն են անում 3000 թոշակը բարձրացնելու համար, շնորհակալություն են հայտնում հայասպան, տականք, ստախոս թուրքահապատակ Նիկոլին։ Եվ գիտեք ինչն է հետաքրքիր։ Այսօր Սյունիքը, Վայոց Ձորը, Գեղարքունիքը գոյություն ունեն, քանի դեռ այդ 120000 Արցախցիները դեռ մինչև այսօր պայքարում են Հայաստանի համար։ Սոված, անզեն, մահվան աչքերին նայելու յուրաքանչյուր արցախցի ամեն օր պայքարում է Հայաստանի համար։ Հայաստանի սահմանին կենտրոնացված է 25000 ուժ թուրքական։ Եթե Նախճվանը գումարենք, ապա դա 40000 է։ Եմ միայն Արցախի շուրջ 20000 զորք է կուտակված թուրքի կողմից, Արցախը չեղավ այդ 20-ը գումարվելու 40-ին եւ 60000 լցվելու է Հայաստան։ Այսօր Արցախի անկոտրում կամքը, հզոր ոգին դեռ փրկում է Հայաստանը։ Բայց Նիկոլը խնդիր ունի թուրքերի կողմից, սա էլ վերացնի, եւ ինքը հաջողությամբ վերացնում է, եւ լորեցի տականք, ով ծափահարում է Նիկոլին։ Դու ես հայոց սպանողը, դու ես յաթաղանը, դու ես յաթաղանը, մի օր հայը ոտքի է կանգնելու, եվ այս ժամանակ բոլորը պատասխան եք տալու, թուրքերը արդեն, գիտեք ինչ կա, այսօր Հայաստանի Հանրապետության իշխանությունը թուրքեր են գրավել, Նիկոլ Փաշինյանի բոլոր կողմնակիցները, բոլոր հետևորդները, թիմակիցները թուրքեր են։
Ես դա չեմ ասում։ Դա ասում է քնչականը, դա ասում է դատախազությունը, դա ասում է ազգային անվտանգության ծառայությունը, իրեն փաստով են ապացուցում։ Որ Նիկոլի հետորդները թուրքեր են, եւ դու սպառնում ես թուրքերին, սպառնում ես Նիկոլի հետորդներին, հետևորդներին եւ թիմակիցներին։ Դա հաստատվել է քրեական գործով։ Ով շիալատում հունի հոկտեմբերի 19-ին եկեք աշապտակի դատարան եւ այնտեղ կլսեք, որ մեղադրանք է առաջացրել հենց միայն նա համար, որ Նիկոլական թուրքերին սպառած լինիք է հնչել նրանց հասցեին։ Արցախ այսօր կռվում է այդ երեք երիտասարդներին։ Եթե չեք հավատում, կարդացեք ոչիների բուրգերը, ինչպես են թուրքերը վարվում հայերի հետ։ Եթե չեք հավատում, գրասեք այդ գերի ընկած թուրքերին նայեք, եթե չեք հավատում, իմ Facebook-յան էջում մտեք, թե ինչպես են վարվում թուրքերը գերիների հետ հայ։ Ես մի հատ կադր եմ այնտեղ, ընդամենը մեծն եմ թույլ տվել, որ մնա, մնացածը հասած սուր են եղել։ Եթե կտեսնեք ձեր, թե ինչպես են վարվում այդ տաների հետ այսօր թուրքական գերության մեջ, թուրքական գերության մեջ 253 հայ կա, եթե դրան գումարենք նաև եւս, դրան գումարենք եւս 7-ը 260 գերի ունենք, որոնցից այսօր ըստ ադրբեջանական աղբյուրների ողջերն ընդամենը 40-ը, մնացածը դաշնամուրեն սպանվել են, սպանվել են։ Եվ դուք լորացի ծափ եք տալիս Նիկոլին, դուք մարդասպանին եք ծափ տալիս, հայասպանին եք ծափ տալիս։ Չընդառնող նախին 100 հազար փող են տալիս, որպեսզի Նիկոլին գովեն, բայց 40 հազարանոց Վայոց ձորից Տիրոականից ընդամենը 15 մարդ են կարողացել հավաքել, որպեսզի Նիկոլին դիմավորեն եւ ծափ տան, 15 եւ 15 տականք, 15 վիշվածք են հայտաբերել լորում։ Ես վերջերս եղել եմ Ղափանում, Ղափանի մարզպետարանի դահլիճը 600 տեղանոց է մոտավորապես, 500 մարդ հրավիրել են, որպեսզի Նիկոլի հետ հանդիպում լինի, 14 մարդ է գնացել հանդիպման։ Կան Գարշակ Գլորիա գործարանի ֆաբրիկայի, կարի ֆաբրիկայի այդ տականքի ծնունդներ ծափ էիք տալիս նոր գերիների համար, այդ տականքի ծնունդներ ծափ էիք տալի, որ իրենք երեք երիտասարդի տարան այնտեղ չգիտեմ ինչ են անում, այդ տականքի ծնունդներ ծափ էիք տալի, որ ինչքան բարձուկ կատվել, հա, այդ տականքի ծնունդներ ծափ էիք տալի, որ հայրենիքի կեսը հանձնել, հա, այդ տականքի ծնունդներ ծափ էիք տալի, որ 120 հազարը սովամահ լինում, այդ տականքի ծնունդներ ծափ էիք տալի, այդ գլորիա ֆաբրիկայի ուռոդներ ծափ էիք տալի, որ 30 հազար երեխա այսօր սովի, հա, մատնված։ Ինչու ծափ էին տալիս, որ թուրքերը ծել է գլորիա ֆաբրիկան, իր ֆաբրիկայի տիրոջ հետ աշխատա, չի լարացվելու։ Ինչի ծափ էին տալիս, որ թուրք են դիմավորում։ Ես ուրիշ բան ասեմ, ընդամենը անգամ մարզպետարանի աշխատողները չեն բարձրացել հանդիպման, անգամ մարզպետարանի աշխատողները։ Ես ուրիշ բան ասեմ, ես անցել եմ Մեղրից մինչև երկել Մարտունի եմ եղել, Մեղրից մինչև Մարտունի անցել եմ, ոչ մի տեղ, ոչ մի տեղ, ԱԱՑ-ը դու չգիտես, որ ոչ մի տեղ պաշտպանություն չկա։ Երևանի Հայ Բիզնես Բանկի դիմաց նստած էի, ինձ մոտեցավ մի զինծառայող ազատամարտի, որ եկել էր փող ստանալ, իրական դեպք եմ ասում, ինձ ճանաչում էր, մոտեցավ, բարև հրամանատարի, ինչպես է բան, դες խոսեցին, ասի ինչ կա այստեղ, ասեց եկել եմ փող ստանամ, հա, դիրքային պետք է ստանամ, ասեմ ի՞նչ դիրքային, ասում է, դե որ գնացել ենք երկրապահպան, ասի լսի այդ տղա, քո վրայից ոչ դիրքի հոտ ա գալիս, ոչ զինվորականի հոտ ա գալիս, դու ի՞նչ զինվորական, ասեց 5700-ն եմ, ասես պետք է փող ստանամ, այսինքն Հայ Բիզնես Բանկին մոբի անվան տակ 5700 հոգի երկրապահ և ազատամարտիկ փող է ստանում, 5700-ը, ես խոսում եմ այդ տղայի ասածը, լսեք, այդ դեպքից հետո ես գնացել եմ դիրքերում, միայն Կապանի երեք գյուղերի հատվածում մի 100-ի մոտ երկրապահի տղաներ կա,
100-ի մոտ 100 եւ 5700 ովքեր 5700-ը եւ ասում ես Գորիսի մոտ բանակն այնտեղ դիրքավորված ասեմ թե 100 թուրքի դիմաց երկու զինվոր են դնում ավտոմատով ասում ես Սիսիա բանակն է դիրքավորված ասում ես Ջերմու բանակն է դիրքավորված Eli 101 101 հարաբերությամբ է դիրքավորված, բայց բանակը, իսկ այդ 5700 ովքեր են, որ Եկրապա եւ Ազատամարտիկների անվան տակ փող են լափում։ Ո՞ւր է գնում այդ փողերը։ Ես հիմա հասկացա, թե ինչի մի 2000 հոգի հավաքել էին բանում օպերայում Վազգեն Սարգսյանի հետ կապված ծննդյանօրների ինչներ, չգիտեմ ինչ միջոցառում էր, Եկրապահի օրը այդպես կոչված։ Սրանք այդ ձրի փող ստացող Երևանում ֆրֆրացող հայրենիքի պաշտպանությունը թողած, բայց փող ստացող այն հայրենիքը վաճառած տականքներն են։ Ես ԱԱՀ-ը ամեն մի բառի հետևից քրեական գործ ես հարուցում։ Երկիրը թալանում է եւ ամեն պաշտպան թողնում։ Ո՞ւր ես։ Ես ուրիշ բան ասում։ Ես ուրիշ բան ասում։ Հայաստանը փոքրացել է մեկ ձորի մեջ մեկ ձորի մեջ մեկ ձորի մեջ Տաթևից մինչև Կապան մեկ ձոր է ես գիշերը Կապանի մոտ տեսնում եմ մեքենաները բանի մոտ Տաթևի մոտ մեքենաներ են կանգնած ժամի 1:30 Ասեմ բան չի չեք շարժվում։ Այն Տաթևի վերևը մի հատված կա, որտեղից Տաթևը դիմացից երևում է, չէ՞։ Ասում եմ, դե մութ ընկելա, վախենում ենք։ Սաղ է ձորերը թուրքերով լցված է։ Նիկոլ Տականք գնացիր Ալիևին զեկուցելու, որ Հայաստանը փոքրացել ես մեկ ձոր ես թողել։ Եվ այդ ձորը գնում է Եվ այդ ձորը գնում է Սովխոզի հատվածում ուղիղ 150-200 մետր հեռու թուրքական դիրքերից, այսինքն ցանկացած հրազենային զենքով այդ ճանապարհը կդարձնեն ոչ պիտանի։ Եվ կկտրվի Կապանը Հայաստանից ընդհանրապես։ Հեռուստաաշտարակ կա Կապանի վերևում, որի ճանապարհը տվել է Նիկոլը թուրքին։ Հիմա Այդ ձորով ճանապարհ են գցում դեպի այդ հեռուստաաշտարակը, որովհետև գիտեմ, որ թուրքը Չայզամի կոչված հատվածում կտրել է այդ հեռուստաաշտարակ գնացող ճանապարհը։ Որոտանի եւ Չայզամի հատվածում արդեն կտրել է։ Հայաստանը փոքրացել է այդքան։ Ինչ 5000 քառակուսի կիլոմետր։ Հայաստանի կեսը Նիկոլը տվել է թուրքին։ Կեսը Նիկոլը տվել է թուրքին։ Ես Գորիսում հանդիպեցի մի մարդու, որը շատ հետաքրքիր բաներ ասեց ինձ, հին մարդ էր, նաև կարվի մասնակից։ Ասես, որը Արցախը չեղավ, Գերույսը, իրա բարոյով եմ ասում, մի օրը փրկվելու է Թուրքի կողմից։ Ասես, այդ տեղացիները, որ գնացել փաթաթվել էին Նիկոլին, այդ աննամուս էշերը, այդ ձևը ասացին, իրա բարերն եմ կրկնում։ Այս այդ աննամուս էշը բախիեն է անասունները մորթո տալ թափալ։ Բայլու տեղ չկա։ Թուրքը գրավել է ամեն ինչը։ Եվ իրա թվերն եմ ասում։ Գորիս մանաստագլխականը 60%-ով կրճատվել է։ Սիսիանում կրճատվել է 55%-ով։ Ես հանդիպեցի գյուղատնտեսության երկար տարիներ Սյունիքում գյուղատնտեսության ղեկավարներից մեկին, ասաց ոչ, ասաց սարերում յայլաղներ այլևս չկան, խոթարկները կեսը թուրքերի հսկողության տակն է, մյուս կեսն էլ վախենում են մարդիկ դուրս գալ։ Եղբորս տղան բարձրացավ մեր խոթարկ, որը 300 տարի մեր պապերը այդ խոթարկը օգտագործել, մեր պապական խոթարկն է։ Մի բլուրենկոմ թուրքն է, 15 կիլոմետր մտած Հայաստանի Հանրապետության սահմանը։ Ու մենակ ինքն է քաղում, մի ժամանակ, երբ որ հայրս գնում էր, ես երիտասարդ էի գնում էի օգնելու այդ խոթարկից խոտ բերելու, այդ հարյուրավոր ընտանիքները այդտեղից խոտ էին քաղում, երկու ընտանիք են բարձրացել, ինքն էլ բան էլի, այնպես կյանքի գնով։
անգամ չէինք թողնում, այս տարի այդ կողմերը վաճառվել, որտեղ էլ հնարավոր չի պահել, ոչ ոք չի ուզում ռիսկ անել, ու ասեմ ձեզ, որ մեր մեկ պոստից մյուս պոստ 6-8 կիլոմետր հեռավորություն կա, երկու զինվոր մի ժեշտի տակ թաքնված, իսկ նույն թուրքերը դիմացը ես հաշվեցի 27 հոգի էին, այդքան կարողացա հաշվել, այնտեղ բլինդաժներ կան, երկրորդ գիծ կա, բան այդ կար, բոլորը բան չարեցի։ Ապացույցը հատուկ արմ որ դրա մասին խոսեք, մնացածը սարսափեն, չգնան, պատկերացնեն, ինչա տեղի ունենում, հիմա այս ներկաստեք, դի մնացածներ այսպես ամեն ինչը ծրագրավորված անում, որ դուք էսպիսի սարսափելի պատկերա, մի ավիրվածա, մի թողեք, փախեք, էս էլ հատուկ արմ, հատ չեք երկրից։ Մի հատ աննասում հայրականը բանը տան դիմաց, աննասուն ընտանիք էր ապրում Նիկոլական, բոմժի ծնունդները բոլոր արտագաղթեցին Բելգիա։ Նիկոլին բերեցին բոմժերը, ու իրանք պատահ։ Եվ երջանկություն էր, որ տեսնեն, որ մենք ինչ վատ ենք ապրում։ Եվ գիտեք ինչն է հետաքրքիր։ Բոմժը երիտասարդ ընտանիքին ուղարկել է, գլխավոր բոմժերներ պատրաստում են ջանդարմեր, Նիկոլի բոմժերը փախնում են։ Գիտեք ինչն է հետաքրքիր, հիշում եք, որ օդանավակայանում Նիկոլը իջավ, ես մտա այդ օդանավակայան, երեք երիտասարդ էին կանգնած, այս սիրունատես կանայք, որոնք եկել էին, դրանք ընդհանրապես օդանավականի հետ կապ չունեին, նրանց բերել էին, որպեսզի Նիկոլը նկարվեր։ Ուզում ասեմ, դուք ես այսօր ներկայացում եք այս վիճակը, այս հավարել են ուրախալ։ Ես չեմ ներկայացնում։ Ասեք, տեսնեն ինչա, որ մնացածը բաց է։ Լսեք, ես ներկայացնում եմ, որ ժողովուրդը ոտքի կանգնի։ 120,000 թուրքա ուղարկում հիմա։ Արիևն ասեց 120,000 ուղարկում եմ։ Այո։ Որ փախնի, որ տները դատարկ։ Այո։ Եթե պետք է Նիկոլին բանանեն, ուրեմն պետք է փախնել ու թուրքը գա ապրի, որովհետև այս ժողովուրդը արդեն ապրելու իրավունքը զրկվել է իր պահվածքով, որովհետև Նիկոլը ընտրել, որովհետև Նիկոլը դեռ ողջ չէ։ Շաբաթ օրը հանրահավաքը ամեն ինչ պարզ կլինի, դե թող մի հատ այդ քրչոտ ընդդիմությունը համարձակվի, մի հատ կիսատ-պռատ ինչ-որ բան անի։ Անհետ կորածները Հայաստանի Հանրապետությունում 1214 հոգի են Հայաստանի Հանրապետությունից, 1214 հոգի, անհետ կորածներ կան, չեք հավատում, Սերժ Սարգսյանը պատմական փաստերով ապացուցեց, որ երբ ասել են 1064 անհետ կորած կա, ջուր ունենք, զաթու ասֆալտ ունենք, կեր ասֆալտը, բոմժի վաստակ, գլխավորը դուք եք, Լորենցիկինը, Նիկոլ Փաշինյանին, զաթու ասֆալտ ունենք, կերցրել են, երևի մի 20,000 գրոշ տվել են այս բոմժին, ասել են արի հաչա։ Հա ես մի օր այս ժամի, երբ որ 5 զինվորի սպանում են, այ երեքի խոշտանգ տանում են ու չգիտեմ ինչ են արել, այս գիշեր ինչ են արել այդ երիտասարդների հետ, դու մայր ես սրբապիս տական, դու կինես, լավ էլ անջատել այդ տապանքներին, այդ հայկոչելու իրավունք չունեցողներին անջատեք, դրանց 100,000 հոզով դարաբացեն կնոջներին տվել, 100,000 տվել էին որպեսի հաչա Նիկոլի դեմ, հետո այդ գյուղում հազարավոր մարդիկ են ապրում, ընդհանրապես 2-3-ին ղեկավարների բարեկամներին բերում կանգնեցնում են որպես ռեկլաման են, դա կոչվում է քարոզչական պատրաստ սեփական ժողովրդի դեմ, եւ այդ տականքների դեպքը պետք է հիշել, դուք ասում եք մի ասեք, վախեցնում եք, բոլորն են դա տեսնում, որ այս սարերը տվել են մցրեց ձորերի մեջ, ինչու համար մցրեց, թուրքական ծրագիր էր, եվ այդ այս ժողովուրդը պետք է իր պատմական հայրենիքը թողնի, ռադեղնի, ուրեմն դա ապրելու իրավունք չունի, Երևան եք ուզում, հիշում եք, որ մեր ընտրություն մեր 2001-ի ժամանակ ես ասի 3 միլիարդ փող են տվել Երևանի համար, ընդ որպես գրավեն թուրքերը Երևան, գիտեք այսօր Ավինյանը ինչ լոզունգով, ինչ ծրագրով է գնում, ինձ որում ես կատարում եմ Ղապանում մարդկանց տաշտյակ մարդկանց խնդրակը, որ հետ իրենց ասի, որ քաղ պայմանագիր կուսակցության լոգոն, դա թուրքական ապրանքի լոգոն, երբ չհավատացին, չէին լսում մեր հաղորդումը, եվ այդ Ղապանցի մարդը, ով լսում է մեր հաղորդումները, հայրենասեր, ով լաց է լինում, ընդ որում մեղրից կապան, ես չեմ հանդիպել մեկին, որ Նիկոլի բերդ չի բարերով Չահայոյի ու Չանիցի, եվ չասի Նիկոլը այստեղ 3 հենարան ունի, մարզպետարանի աշխատողները, քննիչներն ու ոստիկանները, մարզպետարանի աշխատողների մեծ մասը արդեն տեղացի չեն, ես կրկնում եմ իմ ելույթը եւ սիրելի կապանցի անունը չեմ տալիս, սա քաղաքացիական պայմանագրի լոգոն է, նայեցեք
ձեր սեղմումը։ Սա նույն ձեր սեղմումն է, որտեղ գրված է Երլի ուրատին, տեղական արտադրանք, թուրքական 1953 թվականին պետական օրենքն ընդունվել է որպես թուրքական տեղական արտադրություն, այսինքն Նիկոլա թուրքական արտադրություն է։ Նայեցեք, նայեցեք սա։ Երևանցիները նարկամանների խումբ Ավինյանի գլխավորության, որ պատտվում է, կեսը ոստիկանի աշխատողներ են, ոստիկանության աշխատողներ են, կեսը թաղապետները իրենց բարեկամներ և թաղապետարանի աշխատողներ են, սպիտակ հագած։ Դու գիտեք, ասեք անեմ, լոզունգը որտեղից է վերցված։ Էլի թուրքականը։ Ապացուցեմ, Տիգրան Թոմասյան, կարդացեք, Բենեդե Սոյլու, ասեք անեմ թուրքական ուսուցչանը։ Ուրիշ բան ասեմ, Սոյլու Երալիմ, ասեք անենք, երկ է թուրքական, այսօր YouTube-ով միացնելին նայել ենք, նշանավոր երկ է, ասեք անենք, թուրքական երկ, երբ թուրքական ուսապության, նայեցեք, նայեցեք, այսինքն այսօր սիրելի երևանցիներ, ձեզ տանում են թուրքական ուսապության անվամբ ընտրություն է, որպես դուք ընտրեք թուրքերին։ Չորս ամիս առաջ ես ասի, որ 3 միլիարդ դոլար փող են տվել թուրքական աղբյուրները, որպեսի Երևանը գրավեն իրենք, որև Երևանի գրավումը դա վերջն է, որև Հայաստանից մնալու է Երևանը, լորու մի մասը և Լեյնականը, այդքանն են փողնելու, բանակ չեք ունենալու, Նիկոլական նարկամանների, անբարոյականների խումբն է ղեկավարելու ձեզ, մնացորդները, մեկ ու 7 միլիարդ դոլարով թուրքական կապիտալով այսօր երկու թաղամաս է կառուցվում Երևանում։ Ում համար է կառուցվում։ 95,500 բնակարան է կառուցվում Հայաստանում։ Հայաստանի բնակարանային պահանջարկը ընդամենը 5,500 է։ 90,000 բնակարանը ում համար է կառուցվում։ Ես նորից եմ կրկնում, սիրելի երևանցիներ, Բենեդե Սոյլի, ասեք անեմ թուրքական ուսուցչությունը, Սոյլի Երալիմ, ասեք անենք թուրքական երկը։ YouTube-ում կա, խփեք և կբերի։ Եվ կլսեք թուրքական երգը, այն երգը, որ այսօր նարկո հիվանդ Ավինյանը ձեզ համար երգում է։ Այն ջերս, Տիգրան Թոմասյան, ինչ եղավ։ Երկու տոննան լանդա։ Նարկոտիկ ինչ եղավ։ Հա, ճիշտ, ինչ եղավ։ 4 միլիարդ դոլարի նարկոտիկ ինչ եղավ։ Հազաժողով ստեղծվեց, այրվեց։ Պատրանց առաջ քանի տոննա եղմտել Հայաստան։ Այո։ Քանի երիտասարդի փախցեցին։ Փախցեցին։ 4 միլիարդ դոլարի նարկոտի շրջանառություն, 4 միլիարդ, ուր են այդ քրեական գործերը, ուր են այդ ձերբակալվածները, ուր են այն փեթակի 16 մարդ սպանածները, գրզոյ անունն էին տալիս, ինչ եղավ։ Սուրմալուի, այո։ Ինչ եղավ այդ քրեական գործերը։ Դիլիջանում եմ, որ ոստիկանները ընտանիք էին ձեցել, ինչ եղավ այդ քրեական գործերը։ Հայաստանի Հանրապետությունում… Սիմորականի իրավիճված ադրամավոր մարսպետը մահան եզրին հասցրեց… 4 տարի հետո մահացավ, 4 տարի հետո մահացավ, ինչ եղավ այդ գործերը։ Ինչ եղան այդ գործերը քրեական, 16 զինվորի սպանության գործը, ինչ եղավ, այրվելու գործը, ինչ եղավ, ինչ եղավ։ Ոչ մի բան, ասում են արի շարունակի մեզ մորթեն։ Ծափ են տալիս։ Այն ժողովուրդ ասում արի շարունակի մեզ մորթեն։ Չէ, գիտեք, ես երբ անցա մարտունից… 12,000 զոհվածներից 10,000-ի ծնողները Նիկոլին էին, 10,000-ը Նիկոլին էին, Նիկոլի հետևից էին գնացել, բոլորը խոստովանում են, որ այնպես դաս չեղավ իրենց։ Ուրեմն Կապանում ես խոսում եմ մի երիտասարդ, ոչ թե երիտասարդ, 45-ամյա մի կնոջ հետ, որը շատ խելացիկին է, ասում են, մենք նստած ենք Կապանի կենտրոնում շատրվանների մոտ և անցնում են զինվորականներ, որոնք հայ չեն,
հոտից անգամ երևում է թուրքերեն զենքը պիստոլետը կողքից կախած, ասեմ, բա ի՞նչ եք անում, ասեմ, վախեցած նայում են, որ հանկարծ չանի մեզ սպանի, գալիս են, տենց անցնում են, ասեմ, բա ի՞նչ չէ ոստիկանություն կանչի, ասեմ, ոստիկանություն կանչի, մեզ կձերբակալեն, ինչպես ձերբակալել են քրեական գործընհարության բանի դիվերսանտին կալնավորած եւ Այսինքն ուղղակի ակտիվացել են, որտեղ գրում են, ասեն արդեն ամբողջը մեր կոնտրոլի տակ է։ Էս են ոչխար ազգն է։ Հա։ Էս են քրչոտ ազգն է, երկաթի ատամներով, էս են բոմժեն են։ Սուքյասյան, լավ լսի, Գուրգեն Արսենյան, լսեք։ Էս տականքին պաշտպանող ես ինչի ծնունդ եմ, լավ լսեք, ոնց են զվարճանում հայ ժողովրդի վրա։ Եթե դուք հայ ժողովուրդ չեք, ուրեմն գնացեք չաղ ու բախտավոր ձեր ընտանիքներով ապրեք։ Եթե հայ ժողովուրդ եք, ուրեմն դուք վերջին եսիմինչի ծնունդներն եք, որ այս են ստորացնում են հայ ժողովրդին ադրբեջանցիները։ Ձեր տականքին իշխանության բերելու պահելու համար, ձեր տականքին։ Բայց եթե ձեր թվում է, որ դուք գերդաստաններով ես ամեն ինչի տակ եք, դուք եք գալու։ Գերդաստանը մնալու եք ես ամեն ինչի տակ։ Գերդաստաններով, լավ լսեք։ Եթե անգամ մտածեք տանենք Վալոդիա Հովանեսյանի մորթ են կնդեն, նստացնենք Անժելային տանենք, պայթացնենք, այն մեկին տանենք, մեկը կապ չունի։ Գերդաստաններով վառվելու եք, բոլորը ով պաշտպանելա տականքին, ով թույլ է տալի, որ այսօր ադրբեջանցից են զվարճանա հայը ցանկացած անկյունում ապրող հայի վրա։ Այս էլ միլիարդեր կլինեք, բոմժ կլինեք, հավաքարար կլինեք, ինժիներ կլինեք, այս էլ միակ քրչոտ ժողովուրդ, որ Նիկոլը դարձել ժողովուրդ, են զվարճանում են մեր բոլորիս վրա։ Եվ ինչպես ասել է ֆրանսիացի հայտի պատմաբաններից մեկը, բոլոր նրանք, ովքեր պաշտպանել են հայտի պատմաբաններից մեկը 5000 տարվա պատմություն ունեցող ազգին Նիկոլը դարձեց բնակիչ, իսկ 100 տարվա ժողովրդին, քոչվոր ժողովրդին Նիկոլը դարձեց ազգ։ Դա ֆրանսիական պատմաբան քաղաքագետի կարծիքն է եղել, որը իրականություն է։ Այսինքն մենք հնարավորություն տվեցինք մեր ազգի ղեկավարը դառնա շիզոֆրենի, պարանոիդ շիզոֆրենիայով տառապող մի ոչնչություն, որը իրեն շրջապատեց իր նման փողի, ապրուստի եւ կեցության խնդիրներով ģեր տարված մի ոհմակի, երիտասարդ ոհմակի, լիբերալ գաղափարներով տոգորված եւ այդ մի քանի հազար մարդ, այո, թմրամոլ, եւ այդ մի քանի հազար մարդը, եւ մի քանի այդ հազար մարդը կարողացան մի ամբողջ ազգի ծնկի բերել։ Լավ, իմ մեջ թույն կա, քո մեջ ինչ կա։ Իմ մեջ թույն կա թուրքի հանդեպ, հա, քո մեջ ինչ կա։ Ես տարապում եմ իմ ազգի այս վիճակով, որ սարերից իջացրեցին ձորերի մեջ, որպեսի մեկ հարվածով խեղտեն ու ոչնչացնեն մեր հպարտ սարերը, որ մեր պաշտպանությունն էր, տվեց թուրքին։ Ում են պետք այդ սարերը 6 ամիս ջան տակեն, դավաճանի խոսքերը, ում են պետք լաչինի միջանցքը, այլ ընտանկային ճանապարհ կունենանք, ում է պետք լիճը 30% համար, որ պատերազմ չեմ վարելու։ Այդ տականքներ ոչ չեք հասկանում, ոչ չեք հասկանում, որ երբ Ալիևն ասում է, պատասխան են տալու դաժան, երբ Ալիևն ասում է, ես բանակ պետք չի, եւ Նիկոլը իրականացնում է, որքան թույն կա, այո, իմ մեջ թույն կա թուրքի հանդեպ եւ քո նման տականք հայի հանդեպ, վաճառված հայի հանդեպ, ազգ չունեցող հայի հանդեպ թույն կա, ես բոլորիդ կոչնչացնեի առանց աչքս թարթելու, որտեղ դուք եք հայի կործանումը, քո նման տականքները, Նիկոլին ծապտվող տականքն է հայի կործանումը, անասուն, ինչի համար։ Ալվարդ Հայրապետյան, սա անուն է, Ալվարդ Հայրապետյանը, չէ, իրանք բան չունեն, խնդիր չունեն, չէ, ունեն խնդիր, իրենք երբեք իրենց անունով հանդես չեն գալիս, նայեցեք, Լուսավոր Հայաստան կուսակցություն է Մարությանը, չէ, ուղարկել են թուրքական ակ պարտի, այո, Լուսավոր Հայաստան, Լուսավոր կուսակցություն, նայեցեք, նկարել դրել է, նայեցեք, Լուսավոր Հայաստան կուսակցության թուրքական նախատիպն է, այսինքն Նիկոլը եւ նրա շրջապատը բոլորը թուրքական լոզունգներով են, ապագա կա ապագա կուսակցության այդ լոզունգը, գիտես Նիկոլը որտեղից է վերցրել, ոչ թե երևի թուրքական, Դավութ օղլու կուսակցության, հայերենի կուսակցության լոզունգն է։
Kelecek var gelecek. Apaga ka apaga. Nikolem Türkakan apranke. Yem Nikol'un Nikolakanları bolları gorsum en Türkakan gağaparakan tıragrerov. Boş beyin Türkakan pogarı var gağaparakan tıragrerov. Ես անցել եմ Մեղրից մինչև Մարտունի, չկա միտեղ որ Նիկոլի անունը անեցքով հայոյանքով չտան։ Ես ասում եմ Նիկոլը հենվում է մարսպետարանների փող ստացող աշխատողների, քննիչների եւ ոստիկանների վրա։ Ամեն ինչը Հայաստանի Հանրապետության ոստիկանություն 21,000 է, բանակը 160%-ով կրճատվել է։ 110%-ով ոստիկանությունը ավելացել է։ Չեք տեսնում զուգահեռ ոստիկանությունը պաշտպանակություն չի ապահովում երկրի, իրավական կարգ է ապահովում։ Դուք ասում եք Սերժ Քոչարյանական է կարող, որտեղ Սերժ Քոչարյանի ժամանակ ոչխարի մեզ ես չէին դնում մորթում, գերի չէին տանում, չէին ստորացնում, հայրենիքը չէին տանում, այ բարշը, բարի կես ինչ աղպես աղբանոցի վրի կատու, որտեղ դու բոլորդ աղբանոցի վրայի կատու եք, կամ առմետ, ոնց որ Սերժ Քոչարյանը, Քոչարյանի ժամանակ մենք ունեինք երկու բանակ, երկու պետություն ունեինք, մեր սարերը մերն էր, մեր ձորերը մերն էր, մենք ազատ տեղաշարժում ենք, դադիվանքն ու ամարասը մերն էր։ Շուշի Ղազանչեցը մսկիթի չէին վերածում Սերժ Քոչարյանի ժամանակ, դադիվանքը չէին տալիս ուդիներին, խաչքարերը չէին ջարդում, մենք ունեինք բանակ, մենք ունեինք 800 տանկ, մենք ունեինք 110,000-ից բանակ, մենք ունեինք 800 տանկ, մենք ունեինք հոբ, մենք ամեն ինչ ունեինք, այսօր մենք ոչինչ ենք, ոչինչ, ընդամենը թուրքի պալաս ենք։ Այդ գոհարիկն է թուրքի պալաս։ Մենք էլ ենք թուրքի պալաս, որ այսօր մեր մոտ գոհարիկներ կա։ Ինքնա, ինքնա ուզում, սիրտը թուրքա ուզում։ Եվ ոնց չեն հասկանում, որ թուրքը երբեք կանգ չի առնելու, թուրքը պատմության մեջ երբեք կանգ չի առել։ Ասել աշա շունը աղբանոցի աղմետը, ոնց որ ասել աղբանոցի աղմետը իրա թրջերին աղբանոցի ասել է հարցակվել, եկան լծվեցին։ Իմ ինչ արած ադրբեջանցի թուրքերը լծվեցին, մեկ էլ իրա։ Հալա, մենք ինչ ենք սխալ ասում, սխալ, մի րոպե ասում։ Չէ, իմա մնացել աղբանոցի աղմետը թուրքի աղմետներին։ Չէ, ինչ ենք սխալ ասում, որ սարերը, Գեղարքունիքի սարերը տվել է թուրքին Նիկոլը, դա ենք սխալ ասում, թե բանակը 110,000-ից 45,000 է, թե Արցախը տվել է թուրքին, ինչ ենք սխալ ասում։ Իրա վերանվացեց, որ ես չմո բոժեմ տարել եմ ոչ կարպեսները տվել եմ Ալիևին եւ Ալիևը թքել այն վրա ու գերինին։ Այ անասուն, այ թուրքի թռմած, իրա բերանով ասես, որ մենք անվտանգություն եւ պետականություն չունենք, Նիկոլն ասես, քեզ քո հոգու մեջ, հետո 10,000 դրամ փող են տալիս, որպեսզի հաճաս Նիկոլի համար, այդ տականքն էր։ Բայց ես այդպես չեմ ուզում, ես միջանից ամցա այդ գնացի այդ պատտվեցի եւ շատ դիրքեր տեսա, ես հասկացա, որ ժողովուրդը ուղակի փրկություն է ուզում, ժողովուրդը պահանջում է փրկություն։ Ես Նիկոլական այդ Պաշտյունյանների բարեկամներին, որ հավաքում են Նիկոլին ծափ տալու կամ բանանելու համար 2 կոպեկի համար, որ պրեմիաներ տան, չէ, դրանք իրականում հային չեն ներկայացնում, հային ներկայացնում են սարի, չոլի, այդ քաղաքի մտավորականությունը։ Եվ ես ձեզ նորից եմ ասում, այն երևանցին, ով կգնա Նիկոլական կնտրի, Նիկոլի այդ աղբի եւ Նիկոլի այդ բեկորների, աղբի բեկորների այդ դերասան կամ այն մյուսի նախկին քաղաքապետ կնտրի, հիշեք, որ ասեք անենք լոզունգը, դա թուրքական սոյլի յարալիմ երկն է, ասեք անեն լոզունգը, նայեցեք Երևանի ավականու ընտրությունների Վարնո Վալիսյան, սա պիտի ասի, այն ընդդիմադիրը, ով խաղաղ պայմանների քարոզ կտանի, նույն գարշակ աղբն է, ոնց որ Նիկոլի, ով կհամարձակվի այդպիսի քարոզ, շատ կարճ, հիմա ես արդեն Կերևա, եթե այս օրերին էլ, հանկարծ դուք եք ձեր ձևերով, խաղաղ, հանգիստ,
պայմաններում միգրեթե բանտերի ճուրեցեն։ Արամ առաջին կաթողիկոս ասել ես փողոց, ուրեն բարի կլինես կգաս։ Որտե՞ղ դրանց հետո դերասանություններ չանեն կաթողիկոսները, եպիսկոպոսները, Երևանցի քաղաքական ուժերը, բոլորին։ Երևանցի դասախոս, ուսանող, աշխատող, գործազուրկ, առևտրական թե ինչ, հիշիր։ Ասեք, անենք լոզունգը թուրքական Բանադա սոյլի կուսակցության անվանումը։ Ես կարծես ամեն ինչ պարզ է, ես ընդդիմադիրներին եմ ասում։ Ընդդիմադիրներին, որ քարոզ արշավի մեջ են հիմա ու հանկարծ չհավարցակվեն խաղաղ պայմանների չոր քարոզ տանեն։ Մենակ անցած շաբաթ 5-րդ տարել եմ ինձ զինվոր մահացել է, 3-ին էլ, այն որ կամիկ ժողովուրդ, այն որ նստած ասում է՝ «Վայ, մամ, ես ինչ արել այդ երեխուն»։ Նորից եմ ասում, մի հատ պատկերացրեք ինչ են արել այս գիշեր այս երեք երիտասարդը, մենակ պատկերացրեք այն տականքներ, այն որ ես տականքի պես նստած ըլա դուք դեռ Նիկոլ եք պաշտպանում ու չգիտեմ ինչ եք անում։ Մի հատ է ծափ են տալիս գործարանում, ասում են ապրես, ինչ լավ ես սպանան, կոտորում ես ազգին։ Հայ, ես նույնիս կրկնեմ, որպեսի Նիկոլին ասֆալտ անելու համար գովերքողներ, որպեսի հասկանան Հայաստանի Հանրապետության բանակում իմ ունեցած 10 տարի առաջվա ինֆորմացիայով մոտավորապես 800 տանկ է եղել։ Այդ տանկերը այսօր չկան։ Այդ տանկերը այսօր չեն սպասարկում։ Այդ տանկերը այսօր ընդհանրապես մեր պաշտպանությանը չեն մասնակցում։ Ուրիշ գաղտնիքներ չեմ ասել։ Մեկ տանկի մեկ տարվա սպասարկումը, անձնակազմի պատրաստումը, մարզումը, մարտական պատրաստություն եւ մարտական պատրաստականության մեջ ընդգրկումը 1 կիլոմետր ասֆալտի արժեք ուներ։ Եթե տիկին դուք ասում եք ասֆալտ ունենք, ջուր չունենք, բայց դու ասֆալտ ունենք, տականք, վիշվածք, դու տանկ չունես, բանակ չունես, պաշտպանություն չունես, այդ ասֆալտով քեզ քարշ են տալու, մորթ են։ Ասի երկուսին, նախ կոչ ընդդիմադիրներին, ես աջակցում եմ Մայր Հայաստանին, իրադեպքը ես այսօր տեսա, որ արդեն ինչ-որ փոփոխություն կա, Զարուհի Ոստանջանը շատ ճակատային, եթե այդպես շարունակվելու է, շարունակելու են պաշտպանել և կոչ անել իրենց, եթե չի շարունակվելու, ուրեմն իմ կոչերն էլ են փոխվելու։ Ասի երկուսին մանրահավաքա, բոլորս այդտեղ, ես չգիտեմ ինչ ասեմ այն հայի, որ վերանգնելու տանը, մի հատ ասի, դե մի հատ գնացեք, դե մի հատ պայքարեք, այսօր 120 000 հայը սոված, սովամա վիճակում պահումա այստեղի հայությանը։ Եթե ձեզանից ասում եմ ամենը դուրս գալ, չգիտեմ ինչ հատ է ունենալու, կոչեց դաշնակցյանը, չհամարցակվեք ես անգամ էլ թաղել ամեն ինչ։ Դուք պետք է քավարանի միջով անցնել, որտեղ տես մի քանի գարշը լինեն, պաշտպանել են, որ այս տականքը գա 2018 թվականին, դուք պիտի չգիտեմ ինչի միջով անցնեք, ու նորից ու նորից եմ ասում, մեկն է դու, կաթողիկո, դուք, Արամ առաջինը, կաթողիկոսը, դուք երեք պաշտպանեք, հիմա ասում եք փողոց, հիմա բոլորը տեկեք, ու ոչ թե գամ տուն ուղարկեն, չգիտեմ, գա եկեք ու ինքնահրկիզվեք։ Ես ասեմ, բոլորիդ է վերաբերվում, այսօր Հայաստանի Հանրապետությունում չկա բնակավայր, չկա հայ, չկա հայ, ով պաշտպանված լինի։ Ու ինչ են անում ես տղաների հետ, էլի, նայեք, եթե մարդիկ, եթե կենթանի չեք, եթե մայրիկ, ես ես կովը, որ երեք տարել են ես երեխեքին կանգնում, ասում ես ես քո եսի ինչ եմ ունենում, այս կովերը, նայեն ես դեմքերը, ես երեխեքի դեմք, ես երիտասարդների դեմքը, նայեք, մի հատ պատկերացրեք ինչ են անում։ Ես ասում եմ, բավարարեք, տեսեք թե ինչ են անելու վաղը։ Ձեզ հետ։ Ինձտեղից որ գերի են տանելու, որ Երևանից են տանելու, որ Լոռիից են տանելու, Գյումրիից են տանելու, այսինքն քայլելով են գալու։ Գյումրեցին են, այնոք կերա Արմենին։ Այն տական գյումրեցիները որ կերա Արմենին։ Ուրեմն ասեմ ձեզ, Հայաստանի Հանրապետություն չկա գյուղ, չկա քաղաք, չկա տուն, չկա հայ, որ այսօր որի կյանքը, ինքը եւ գոյությունը վտանգված չի։ Պաշտպանում եք, բայց սատկած ոչիններ, բոլորդ Հասմիկ Պապյանը բռնած, բոլորդ ձեզ դուրս եկան, սատկած ոչիններ, դե ձայն անեք, տարել են երեխեքին, դե դու ձայն անի, դրա համար ստորագրը հավաքարեցիք, ձայն անեք, մի հատ փողոց դուրս եկեք, մի հատ հարավակին եկեք, հաչացեք։ Ես ավարտեմ, բոլորդ հարվածի տակ եք,
Եվ թուրքը ձեզ չի ներելու, որովհետև թուրքին, այսօր Հայաստանն է պետք, որովհետև դուք նայեք թուրքական հերոստատությունը, Ադրբեջանը Հայաստանի ամբողջ տարածքը ներկայացնում է որպես իր երկիր, իր պետության մաս և անգամ եղանակային տեսությունը ադրբեջանական տեղանուններով է ներկայացնում։ Եվ դուք գոյություն չունեք, դուք մորթվելու ապրանք եք, Նիկոլը փախչելու է Կանադա, Շվեյցարիա, վայելելու է, որովհետև Նիկոլը հասկացել է, որ այդ ազգի պասիոնարությունը և ազգային պայքարը ավարտվել է, և ինքը շարունակում է ոչնչացնել։ Այսօր Հայաստանին փրկվում են 120,000 սովամահ մահվան աչքերի մեջ նայող արցախցիները, դեռևս փրկում են։ 300 տարի են փրկել։ 300 տարի են իրան փրկել։ Իրանք միշտ են եղել անկախ, կիսաանկախ, մեկը կարողացել են։ Այո, եթե պետք է, եթե ես գարշելի ես հատվածը դավաճանում ա, եթե պետք է թող գնան ուրիշ երկրի տակ գնան, եթե դա ոչ թե Թուրքի։ Մենակ ես փուլը հաղթահարեն, մենակ թվեն ես փուլը։ Այդ փուլը հաղթահարելու համար պետք է ոչնչացվի Նիկոլը եւ Նիկոլիզմը։ Հարցացինե ջան, մի հավատացեք այդ ոչի լինի։ Մի հավատացեք ինքը իրանից ոչինչ կախված չէ, որը չի թողնում։ Լուծեք դրա հարցը։ Ուրեմն շատի լսեք, Նիկոլը Ալիևի եւ անգլոսաքսերի հրամանով ոչնչացնում է Հայաստանը, նույն հրամանով Արայիկը ոչնչացնում է Արցախը, այսօր Նիկոլն ու Արայիկը զուգահեռ ունեն ընդհանուր խնդիր, ոչնչացնել Հայաստանի եւ Հայի Արցախի դիմադրողականությունը, ուժը, հայկական սուբստանցը, եւ իրենք անում են։ Արայիկը պետք է հրաժարական տար, բայց Արայիկի անվտանգությունը եւ գոյությունը կախված է, թե որքան կկատարի թուրք եւ անգլոսաքս տերերի հրամանը Նիկոլի հետ միասին։ Բայց ասեմ ձեզ, Արայիկ եւ Նիկոլ, դուք առաջինն եք ոչնչացվելու։ Ձեր հավաքած հարստությունը չի փրկելու ձեզ։ Ամսի 2-ին, ժամը 3-ին, բոլորը հարավակ, դիմադիր են, ձեզ չթվա, որ պիտի 5 տարի ես պայքարեք, չգիտեմ ինչ, կեղեք ենք ասենք, դուք էլ ես ցրով աշխատեք, էլի ժողովրդը գա ու բանանեք, ցրովն է, դեղ միկրոֆոնի կռիվ անեք, ձեզ ցույց տաք, չգիտեմ ինչ անեք, գալու եք, բոլորս կոչ, ոչ մի բանի մի նայեք, ոչ մի բանի, ժողովուրդ ջան, խնդրում եք ուղղակի, բոլորը դուրս են գալի, որ արցախցիները տեսնեն, որ հայ ժողովուրդը արդեն ավարտված, չգիտեմ ինչերի կույտ չի։ Այս ժողովուրդը արցախցիների, այսինքն արցախցիների համար չի, այս ժողովուրդը իր ամեն մեկը իր տան համար, իր հայրենիքի փոքր կամ մեծ վաշնի համար։ Արցախից հետո Հայաստան ունենալու է մի քանի օրվա կյանք եւ գոյություն։ Հիշեք դա։ Եթե չեք հիշում, կարդացեք դրո, կարդացեք Լեո։ Եվ դուք կտեսնեք դա։ Կարդացեք Իբրահիմ Փաշան, որը 23-24 թվականներին հարձակվեց Արցախի վրա, ինչ է ասել։ Դաուդ բեկի արշավանքը ուսումնասիրեք 1722 թվականին, Արցախը փրկեց, 120,000-ից լեռնականների հոսանքը կանգնեցրեց դեպի Հայաստան, որը սրբում էր ամեն ինչ։ Դրանք պատմություն են, որ պետք է ուսումնասիրեն։ Բա որ են գարշելին են, ասա, թող արցախցիները դուրս գան։ Այդ Սյունիքը ով ա պահել, Նախիջևանցի բանը, Գարեգին Նժդեհը։ Այսինքն Գարեգին Նժդեհն ասել թող Սյունեցիներն անում, ես Նախիջևանցի բա չեմ անում։ Այսինչ տեղային մոտեցում ա, հիմա խոսպես ասում ա, թող արցախցիները եսի մի ջանեն, թող Սյունեցիները դուրս գան եսի մի ջան, բա դուք ինչ եք։ Շնորհակալություն, մնացեք մեզ հետ, քիչ անց նորից կլինենք ուղիղ եթերում։